Հարգելի նախարարներ, հարգարժան դեսպաններ, քաղաքացիական հասարակության կազմակերպությունների, պետական մարմինների, ԶԼՄ-ների հարգարժան ներկայացուցիչներ, ողջունում եմ ձեզ այսօր մայիսի 13-ին կառավարություն քաղաքացիական հասարակություն հակակոռուպցիոն առաջին համաժողովի շրջանակներում ներկա գտնվող բոլոր մասնակիցներին։ Բոլորիս հայտնի է, որ կոռուպցիայի դեմ պայքարը արդյունավետ է և տեսանելի, եթե այն իրականացվում է հասարակության և կառավարության միասնական ջանքերով։ Սա նշանակում է, որ այսօր այլևս հասարակությունը չի ցանկանում հանդուրժել այս արատավոր երևույթը մեր երկրում և ձեռք է մեկնում երկրի իշխանություններին և կառավարությանը, որպեսզի նրանք դրսևորեն իրական քաղաքական կամ կոռուպցիայի դեմ պայքարում հասարակությանը տեսանելի իրական արդյունքներ նվաճելու համար։ Հարգելի ներկաներ, որևէ հասարակություն չի ցանկանում պատերազմ, սակայն մեզ պարտադրված ապրիլյան պատերազմը, որը ցավոք պատճառեց տասնյակ զոհեր, արդյունքներ մեր մայրերի և քույրերի աչքերին, սակայն երկու կարևորագույն արդյունքներ արձանագրեց։ Առաջինը մեր նորօրյա հերոսների, մեր քաջ զինվորների և կամավորների հերոսական սխրագործություններն էին, որոնք դեռևս երկար տարիներ լուրջ լուսաբանման և երիտասարդ սերնդին հայրենասիրական դասիրակության անսպառ պաշար են հանդիսանալու։ Երկրորդ, մեր հասարակությանը տեսանելի դարձավ կոռուպցիայի վնասակար հետևանքները մեր երկրում, սկսած մի շարք վայ գեներալների ու բարձրաստիճան պետական պաշտոնատար անձանց առելի չափի ունեցվածքների, այդ թվում շքեղ դղյակների վերաբերյալ հրապարակումներից, մինչև մեր քաջարի հերոսպաների, զինվորների տարական անվտանգության հարցերի և նրանց շատ համեստ կենսապայմանների, այդ թվում հողապատ հատակով և առանց տանիքի նրանց կացարանների վերաբերյալ հրապարակումները։ Մեր հասարակությունը ակնթարթորեն արթնացավ խորթմբիրից, գիտակցեց կոռուպցիայի վնասակարությունը, դրա նկատմամբ անհանդուրժողականությունն ու պայքարի անհրաժեշտությունը։ Մեր հասարակությունը հասկացավ, որ սա ոչ թե հասարակության պայքարն է ընդդեմ ամբողջ իշխանական համակարգի, այլ սպիտակների պայքարն է ընդդեմ սևերի, որտեղ սպիտակների շարքում են նաև շատ պարկեշտ, բարեխիղճ և պրոֆեսիոնալ պաշտոնյաներ, համայնքային ծառայողներ, արդարադատության համակարգի ներկայացուցիչներ, որոնց մի մասը այսօր մեզ հետ է այս դահլիճում։ Բոլորիս հայտնի է, որ կոռուպցիայի դեմ պայքարողները ասոցացվում են սպիտակ, իսկ կոռուպցիոներները սև գույների հետ։ Արդեն հստակ է, որ այս ազդանշանները հասարակությունը կարողացել է հաղորդել երկրի իշխանությունների։ Հարգելի մասնակիցներ, այսօր մենք այստեղ ենք հավաքվել բարձրաձայնելու կոռուպցիոն այն հիմնախնդիրները, որոնք առկա են մեր երկրում, առաջարկել կառավարությանը և քաղաքացիական հասարակության կողմից միասնական ջանքերով դրանց հաղթահարման վերաբերյալ լուծումներ։ Ես որպես իրավաների հայկական ասոցիացիայի նախագահ և ԿՀԿ-ների հակակոռուպցիոն կոալիցիայի քարտուղարության համակարգող կոռուպցիայի դեմ պայքարի կարևորության և արդյունավետության տեսանկյունից ցանկանում եմ ձեր ուշադրությունը հրավիրել հետևյալ հարցերի վրա։ Առաջին, մեր երկրում այսօր համար մեկ խնդիրը դա անպատժելության վերացումն է։ Մենք պետք է լուրջ ջանքեր գործադրենք, որպեսզի իրականացնենք 2015 թվականին Մալազիայի Պուտրաջայա քաղաքում տեղի ունեցած հակակոռուպցիոն միջազգային համաժողովի վերնշված գլխավոր պահանջը։ Այս համատեքստում օրվա հրամայական եմ համարում ապօրինի երկրում ապօրինի հարստացման քրեականացումը, որը թույլ կտա ապօրինի կերպով հարստացած ներկա և նախկին պաշտոնյաներին ոչ թե ապօրինի մեթոդներով կուլակաթափ անել, որի մասին ներկայումս ակտիվ քննարկումներ են ծավալվում լայն հասարակության շրջանում, այլ օրինական միջոցներով և միայն դատարանի որոշումներով պետությանը ոչ միայն վերադարձնել այդ պաշտոնյաների կողմից կուտակած ապօրինի հարստությունները, այլ նաև նրանց ենթարկել օրենքով սահմանված քրեական պատասխանատվության։ Շատ կարևոր է, որ այս հարցում քաղաքացիական հասարակության մասնագիտացված կազմակերպությունները և ՀՀ կառավարությունը հանձինս արդարադատության նախարարության բավականին առաջ են գնացել և կառավարության և քաղաքացիական հասարակության կողմից ստեղծված հակակոռուպցիոն հարթակի շրջանակներում ձևավորել համատեղ աշխատանքային խումբ,
որի համար շնորհակալություն եմ հայտնում ՀՀ արտահայտության նախարար Արփինե Հովանեսյանին եւ նախարարի տեղակալ Սուրեն Քրմոյանին։ Երկրորդ, հանրության շրջանում արտահայտության համակարգի, այդ թվում արտահայտություն իրականացնող օժանդակող իրավապահ մարմինների գործնության նկատմամբ բարձր վստահության վերականգնումն է։ Վերնշված համակարգերում իրական խորը եւ անշրջելի հակակոռուպցիոն եւ մասնագիտացված բարեփոխումներ իրականացնելու միջոցով։ Օրենքի երրորդ, օրենքի հիման վրա կոռուպցիայի դեմ պայքարի անկախ մարմնի ստեղծումն է։ Չորրորդ, տեղեկատվություն տրամադրող անձանց պաշտպանության եւ խրախուսման մասին այս օրենքի հիման վրա այդ ինստիտուտի ներդրումն է, ինստիտուտ, որը հնարավորություն կտա արդյունավետորեն պայքարել կոռուպցիայի դեմ։ Այս ինստիտուտի արդյունավետության մասին են խոսում վերջերս պանամական փաստաթղթերի բացահայտումները, տեղեկատվություն հայտնող Ջոն Դոան շվեյցարական բանկերում, մասնավորապես UBS բանկում բազմամիլիարդանոց հարկերի թացման գործերով բացահայտումները, տեղեկատվություն հայտնող Բրեդլի Բիրկենֆելդ։ Հինգերորդ, պետական գնումների, պետական պաուսների եւ բարձրաստիճան պաշտոնատար անձանց գույքի եկամուտների, շահերի բախումների, ծախսերի հայտարարագրելի առավելագույն թափանցիկության եւ հաշվետվողականության ապահովում։ Օֆշորում գրանցված, ինչպես նաեւ պետական պաշտոնատարների հետ փոխկապացած բիզնես ընկերությունների մասնակցության արգելումը պետական գնումների գործընթացին։ Եվ վերջին 6-րդ, հզոր հակակոռուպցիոն Հայաստանն ընդդեմ կոռուպցիայի հանրային շարժման ձևավորում, որը առանցքային դեր կունենա կառավարության հակակոռուպցիոն բարեփոխումների նկատմամբ ուժեղ հանրային վերահսկողության համակարգի ձևավորմանը, հանրության հակակոռուպցիոն կրթության իրականացմանը եւ կոռուպցիոն երևույթների մասին բարձրաձայնմանը։ Չչարաշահելով ձեր ժամանակը, շնորհակալություն եմ հայտնում ձեր ուշադրության համար, մաղթում եմ արդյունավետ եւ բեռնավոր աշխատանք Հայաստան ընդդեմ կոռուպցիայի, որտեղ Հայաստանը մենք բոլորս ենք։ Շնորհակալություն։